պատերազմը միևնույնն է լինելու է։ Ինքը գնա 8 հատ էլ թուղթ ստորագրի, միևնույնն է, այդ պատերազմը լինելու է, որտեւ կզած երկրին մզում են մինչեւ վերջ։ Սա ինչ որ էտապներ է։ Տեսեք ինչ եղավ։ 44 օրյա պատերազմ եղավ։ Արցախի մի մասը չկարացանք պահենք, գնաց իրան, ինչ որ մի թուղթ ստորագրեցին, որը հետո խախտվեց, որտեւ ինքը գնաց Պրագա եւ կատարեց Արևմուտքի խնդիրը, որ Ղարաբաղը պետք է տա Ադրբեջանին, բայց մեծ հաջողությամբ գցեցին ռուսների վրա։ Ասում էին, որ Սյունիքի, հիշում եք, որ Ռուսաստանը ուզում է, որ մենք Սյունիքի կարիդոր տանք, մոռացել են սա։ Վերջում պարզվեց, որ ամերիկացիք են ուզում։ Ռուսաստանում ինչն է վատ կազմակերպված։ Իրանց պրոպագանդան, որի արդյունքում իրանք չեն կարողանում իրանց ճիշտը առաջ տանեն։ Իսկ ամերիկացին եկավ, ասեց, Սյունիքը ճանապարհը պիտի տանք Ադրբեջանին, սա ժողովուրդ սուս մնաց։ Այդ չհասկացա, որ ռուսը, ասում էիք ռուսն ա ուզում տա, սաղդ հելել էիք ռուսի դեմ։ Բա ամերիկացին տալիս ա, ինչի՞ չեք ելնում ամերիկացու դեմ։ Այս իմ ասածն ա, որ մենք չենք գնացել ընտրենք հայ ղեկավար։ Մենք գնացել ենք ընտրենք ում հետ լինենք։ Իմ ասածը դա է։ Ու կապ չունի այդ ում որ ընտրել ենք, ինչ ա անում մեր գլխին։ Սիրուն ա, մենք գնում ենք Եվրոպա։ Շատ սիրուն լոզունգ ա։ Նույն ինքը գնում օրենք ա ընդունում։ Բայց եթե Գյումրու քաղաքապետը ելնում ասում ա, որ մենք պիտի լինենք Ռուսաստան, Բելառուսիայի հետ, ասում են սուվերենիտետի վրա վտանգ ա կա բան, տանում նստեցնում են այդ մարդուն։ Բա դու գնացել օրենք ես ընդունում Եվրոմիության մեջ մտնելու մասով, դա սուվերենիտետի խախտում չի։ Իրան էլ հարց են տալի, ասում է, դե կարող է մի 30 տարի հետո, կարող է պատահի մենք ընդդեմ մտնենք։ Այդ օրենքը խենք ընդունում։ Եկեք օրենք ընդունենք, որ 30 տարի հետո մենք ապրելու ենք Մարս մոլորակում։ Ու այդ սաղ մոլորակը մերն ա լինելու։ Եկեք օրենք ընդունենք։ Ու ուրախանանք։ Հիշեցնում ա ցեմենտի գործարանի առնելը։ Սա ուրախանում են, Ծառուկյանից ցեմենտի գործարանը առնում են։ Ինչ ուրախանալու բան կա այդտեղ։ Մի բիզնեսմենից վեկալել են, տվել են մյուս բիզնեսմենին։ Չեմ ուզում ասեմ, ինչի համար են դա արել։ Ինքներդ սաղ հասկանում եք։ Ես պրոցեսն եմ ուզում հասկանաք։ Բայց դրանով այդ մարդը գլուխ ա գովում, հասկանում եք։ Ասում է, տեսա արեցի։ Ինչ արեցիր։ Կամ այդ ինչ արդյունք տվեց մեր պետական բյուջեին։ 15 միլիարդ պարտք ենք։ Ըստ իմ տեղեկությունների գնացել է 2 միլիարդ էլ ա ուզում։ Ճիշտ է, դա պիտի ճշտեմ դեռ, բայց ինձ տենց տեղեկություն են տալի, որ հանկարծ, չգիտեմ, իրավիճակը անենց լինի, որ կարողանա ինչ որ գոնե մի առ ժամանակ երկիրը պահի։ Փողը աշխատում էինք Ռուսաստանում, հիմա էդ էլ չենք աշխատելու։ Դե կարող է մի երկու ամիս ծիրանը լավ էժանանա Հայաստանի Հանրապետությունում։ Թող ուրախանա։